Ունկնդիրներ, քույրեր, եղբայրներ, սիրելի քրիստոնյա հավատացյալներ, անչափ շնորհակալ եմ այս հարթակից, որ նորից արտոնություն ունեցա և այս հնարավորությունը գործացվեց մեր Տեր Իսուս Քրիստոսի մասին խորհելու, մտածելու, նրան ճանաչելու, սիրելու և նմանվելու. Այսօր ընտրել ենք մի վերնագիր, որը մի գուցե թվա ոչ իր ժամանակին, որովհետև ոչ զատիկ է, ոչ հարության տոն է, բայց անվանեցինք Քրիստոսի հարության կարևորությունը. Այսինքն մենք ոչ միայն պիտի խոսենք Քրիստոսի հարության մասին, այլ նաև նրա հիմնական կարևորության մասին, որի համար թույլ տվեք ես սկսեմ կարդալ Առաջի Կորինթացի 15-րդ գլուխը։ Տեսեք, առաքյալը ինչ է ասում. Իմացնում եմ ձեզ, եղբայր, այն ավետարանը, որ ավետարանացի ձեզ, որն էլ ընդունեցիք, որի մեջ էլ կանգնած եք, որով փրկվում եք այն բանով, որ ձեզ ավետարանեցի, եթե ամուր բռնեք նրան, եթե զուրտեղը չեք հավատացել։ Որովհետև ես առաջուց այն տվի ձեզ, որ ես էլ ընդունեցի, թե Քրիստոս մեր մեղքերի համար մեռավ գրքերի համեմատ, և թե թաղվեցավ, և թե երրորդ օրը հարություն առավ գրքերի համեմատ։ Այստեղ պարզ մի խոսքեր են առաքյալի կողմից, որ մեզ ուղղակի պարզորեն ասում է, որ Քրիստոս մեռավ մեր մեղքերի համար և հարություն առավ գրքերի համեմատ։ Այսինքն, ոչ մի արտառոց հարց, նորություն չկար, որովհետև արդեն մարգարեացված էր։ Եվ ընդհակառակ, քանի որ մարգարեացված էր, պետք էր այդ մարգարեությունը կատարվեր, և այդ մարգարեությունը կատարվեց։ Ինչու ես այս հարցը մեջտեղ բերեցի առաքյալի օրինակով, որ անպայման շեշտում է գրքերի համեմատ։ Որովհետև մենք երբեմն փորձում ենք բացատրություններ տալ Սուրբ գրքից, ասելով փորձենք այսինչ բանը կամ այնինչ բանը ավելի լավ լուսաբանել, լավ հասկանալու համար, իհարկե սա դրական մոտեցում է, բայց զգուշություն պետք է, զգուշ պետք է լինենք, որ ոչինչ չավելացնենք և ոչինչ չպակասնենք, այսինքն մենք էլ ասենք գրքերի համեմատ, ինչ որ լուսաբանելու ենք, որ լինի գրքերի համեմատ, եթե ոչ, ոչ թե կլուսաբանենք, այլ կդարձնենք ավելի խավար, մի գուցե կտանենք ավելի փակուղի և կսկսենք քարոզել և սովորեցնել ընդուպ միջև ուրիշ Քրիստոս կամ ուրիշ ավետարան, դրա համար մենք հավատարիմ պետք է մնանք, ինչպես առաքյալը հավատարիմ է ասելով գրքերի համեմատ, մենք էլ միշտ գրքերի համեմատ մեր հավատարմությունը պահենք։ Ուրեմն այս տեսակ կարևոր մանավանդ հարցի վերաբերյալ, որը վերաբերում է Քրիստոսի հարության, մենք կփորձենք պահպանել այս սկզբունքը, ինչ է որ ասում ենք գրքերի համեմատ։ Ուրեմն Հիսուս Քրիստոսի հարությամբ ինքը ցույց տվեց իր հաղթությունը, եթե հարությունը կարող ենք կապել ինչ-որ մի երևույթի հետ, առաջնային է ասել, որ այս հարությամբ ցույց տրվեց իր հաղթությունը, այն հաղթությունը, որ թույլ է տալիս մեզ հաղորդել իր արդարությունը, որ մեզ համար ձեռք բերեց իր սեպական մահով, այդ արդարությունը մենք չունեինք, մենք Աստծո արդարությունը չունենք և կորցրել ենք, դրա համար ինքը այդ հաղթությունը, հաղթության բնույթը, որ իր արդարությունը մեզ համար ձեռք բերել է, իր սեփական մահով ձեռք բերելն էր, նա այդ բանը արեց, որպեսզի ինքը, հենց բուն ինքը, Քրիստոսը դառնա մեր արդարությունը, նա մեղք դարձավ մեզ համար, որպեսզի
մենք դառնանք Աստծո արքայությունը նրա մեջ։ Ուստի տեսնում ենք, որ շատ կարևոր է։ Այս նույն գլխի մեջ եթե շարունակեմ կարդալ 17-րդ գլուխը, կներեք 17-րդ համարը, ասում է այսպես. Եվ եթե Քրիստոս հարություն չի առել, ունայն է ձեր հավատքը եւ դեռ ձեր մեղքերի մեջ եք։ Գիտեք, ես երբ որ կարդացի այս համարը, ինձ հարց տվեցի, օրինակ ասեցի, իսկապես եթե Քրիստոս հարություն չառներ, արդյոք նրա խաչելիությունը, նրա մահը բավարար կլիներ մեզ համար որպես փրկություն։ Ենթադրենք, միայն խաչը հաշվի առնենք եւ ոչ հարությունը։ Տեսնում ենք, որ ոչ միայն խաչը բավարար չի, որովհետեւ մեղքերի քավության կամ ներման համար միայն խաչը բավարար չէ։ Ինչու? Որովհետև առանց հարության հաղթության չհնարավոր չի դա։ Այստեղ հաղթություն պետք է, արդարության։ Ոչ մեղքը, ոչ մահը, ոչ Սատանան չեն կարող հաղթել։ Հաղթության բնույթը, Աստվածային հաղթության բնույթը անմիջականորեն կապվում է նրա հարության հետ։ Եվ գիտենք, որ միայն Հիսուսը կարող էր այս պատիժը կրել։ Որ պատիժը? Մեղքի վարձը։ Եվ այս պատիժը, որը մեղքի վարձը մահ է անշուշտ, այս մահը ինչու միայն Հիսուսը կարող էր այս պատիժը կրել, որովհետև ոչ ոք ուրիշը չէր կարող դա անել։ Երբեք Հիսուս, տեսնում ենք իր կյակի մեջ, չի զիջել կամ տեղի տվել մեղքին, երբեք, իր ամբողջ կյանքը, իր ամբողջ բնույթը ցույց է տալիս, որ նա երբեք չի մեղանչել, նա երբեք չի սայթակել մեղքի մեջ ընկել, ինչպես սովորական մարդիկ, անթուք միջև առակյալները և բոլորը, բայց սա բացառիկ մի, ուրեմն էակ էր, բացառիկ անձ էր մեր Տեր Հիսուս Քրիստոսը, որ երբեք տեղի չեր տվել մեղքին։ Թեև Եբրայեցի 4-րդ գլուխ 15-ը մեզ ասում է, ես բացանեմ, ուրեմն Եբրայեցի 4-րդ գլուխ 15 համար, որովհետև ոչ թե այնպիսի քահանայապետ ունենք, որ չկարողանա մեր տկարություններին հետ կարեկից լինել, այլ մի այնպիսին, որ ամեն բանով փորձված մեր նմանությամբ, բայց առանց մեղքի։ Ուրեմն համարձակությունով մոտենանք շնորհքի աթոռին, որ ողորմություն ընդունենք և շնորհ գտնենք պատշաճ ժամանակին օգնելու։ Տեսնում եք, այստեղ մենք կարդում ենք տեսնելով, որ այնպիսի քահանայապետ չունենք, որ մեր տկարությունները չհասկանա, կամ մեր տկարություններին կարեկից չլինի։ Այո, ունենք այդպիսին, որ ամեն բանով, եղբայրներ կուներ, ամեն բանով փորձված մեր նմանությամբ, սա հստակ է, չէ, մեր նմանությամբ, բայց առանց մեղքի։ Անշուշտ հիմա կարող ենք ասել, դե ինքը Աստծո որդին էր, թեև մեր նմանության, բայց առանց մեղքի էր, իր համար կարելի էր եւ այլ, ոչ, երբեք չցածրացնենք նրա իրական այս զողողությունը, նա շատ լավ էլ չարչարվեց, նա շատ լավ էլ տագնապեց, նա ուղղակի պետք է հասկանանք, սիրելիներ, շատերը միգուցե չեն հասկանում, որ Հիսուսը մարմնի մեջ եկավ, մեր նման մարմնի մեջ,
Եվ աս մարմինը երեխա էր, մեծացավ, ծերացման ընթացքի մեջ էր, նա ուղղակի այս տեսանկյունից մեր մարմնի նման մեծանում էր, աշխատում էր, անոթանում էր, ծարավում էր, կնոջից էր ծնվել վերջապես, եւ տեսնում ենք, որ իր կյանքի մեջ նաեւ հուզվեց, նաեւ լացեց, նաեւ տագնապեց, վրթովվեց, անգամ բարկացավ, այո, այս տեսակ բնույթ ուներ այն մարմինը, որի մեջ բնակվում էր, որ մեր Ձեր Հիսուս Քրիստոսն էր, սակայն մեղքի վրա միշտ հաղթող էր, միշտ հաղթող, մեղքը երբեք չէր կարողանում նրան տիրել, հաղթել, կարդում ենք, որ նա միշտ մնում էր իր հոր խոսքի հետ, հոր խոսքի մեջ, ոչինչ չէր անում, բայց միայն այդ հոր կամքով, այդ հոր խոսքով, ոչ մի բան ոչ ավելացնում էր, ոչ պակասացնում էր այդ խոսքին, ինչպես օրինակ մեր նախամայր Եվան, երբ որ շատ բաներ ավելացրեց այն Աստու խոսքին, որ Աստված չէր ասել, թեև մենք ասում ենք, ինչ ավելի լուսաբանեց, ավելի լավացրեց Եվան, չէ, ասեց պտուղը մեջտեղ բերեց, որ պտուղից չուտես, չդիպչես, եւ այդպիսի բաներ, եթե նայեք եղբայրներ կուրեր, Աստված չէր ասել, չէր ասել, ասել էր այս ծառիցը չուտես, այսքան բան, բայց դիպչել, պտուղ եւ այլն, այս հարցերը մեր նախամայրը ավելացրեց, եւ երբեք չասենք, թե լավ արեց, որտեւ ավելի պարզաբանեց, ավելի լուսաբանեց, ոչ, չլուսաբանեց. Եթե մի բան ավելացնում ենք Աստծո խոսքին, դա չի լուսաբանում, դրա համար պետք է լինի գրվածքի համեմատ. Ուրեմն նա հաղթություն ունեցավ այո մեղքի վրա, բայց դյուրին չէր, դյուրին չէր երբեք. Մանավանդ, երբ որ տեսնում ենք նրան Գեցսեմանի պարտեզում, դուք պատկերացնում եք, թա ինչ կատարվեց մեր տիրոջ հետ Գեցսեմանի պարտեզում, հսկայական մի տագնապ, մի սպառում, մի, չգիտեմ ինչ կարելի ասել, պայքարի մեջ էր, աղաղակեց հորը, ասելով, որ ինչ կլինի, այ, եթե կարելի է, եթե կարելի է այս գավաթը ինձանից անցնի, բայց նորից, ոչ թե ինչպես ես եմ ուզում, հապա ինչպես քո կամքդ է, այսինքն գրկերի համեմատ, պատկերացնում եք հավատարմությունը այս սկզբունքին, որքան կարևոր է, սիրելներ, եթե մեր Տերը ինքը այս սկզբունքով է ապրել և գործել, եթե առաքյալները, որ նրան նմանվում էին, այս սկզբունքով են ապրում և գործել, մենք էլ պետք է այդ նույն սկզբունքը շարունակենք, ասելով, Տեր, այո, ինչպես որ դուք ուզես, քո կամքդ օրդնյալ լինի։ Եվ երբեմն էլ կարծում ենք, որ բավարար կլինի ինչ-որ, ասենք, գործ, կամ ինչ-որ խոս, կամ ինչ-որ միտք, որ լինի բարի, ենթադրենք, ինչ-որ մի բան անում ենք, դա բարի է, մարդկային չափանիշներով, ընդունված կարգով, դաստիարակությունով, չգիտեմ, հասարակական նորմաներով, դա բարի է, այո, բարի է, հնարավոր է, որ դա լինի բարի, բայց արդյոք Աստու կամքն է, թե ոչ, արդյոք ինչ, որ դու հիմա ասենք մի բան անում ես, որ բարի է, արո, լավ ես անում, բայց հարց է առաջանում, հիմա այդ բարին, որ ես անում եմ, դա է Աստծո կամքը, թե ոչ, որովհետև հետաքրքիր բաներ ենք տեսնում գործկարակերոցի մեջ, որ ասում է, օրինակ, առաջնորդողը Սուրբ Հոգին ասեց, որ չէ, այսինչ քաղաքը չգնում, է հարց է առաջանում, մենք բոլորս պատրաստ գնում ենք Աստծո խոսքը կարոզելու, ավետարանչություն անելու, մարդկանց հոգիների համար գործելու, նրանք գտնեն տիրոջը, փրկվեն, հավիտնական կյանք ունենան, մեկ էլ Աստծո հոգին գալի ասում է, ոչ, այստեղ չգնաս, այն մյուս տեղը գնաս, զարմանալի է, ինչ կարող ենք եզրակացնել այստեղից,
որ շատ կարևոր է այս առաջնորդությունը։ Առաջնորդությունը, որ լինի իր խոսքի համեմատ։ Իր խոսքի համեմատ։ Ոնց որ առաքյալը ասեց, գրվածքների համեմատ։ Եվ սա ասում է հիմնական մեր տիրոջ գործը, որ արեց նրա մահը և հարությունը, բայց նշանակություն չունի, գրվածքների համեմատ պետք է լինի։ Ինչ լուրջ կարևորություն է։ Երբեմն ուրեմն մենք այս տեսակետը մի քիչ մոռանում ենք կամ հաշվի չենք առնում և այլն, դրա կարևորություն։ Ես այսօր հարցերի կարևորության մասին եմ ուզում խոսել, ուղղակի, որ մենք այդ կարևորությունները դնենք իրենց կարևոր տեղերում, մեր գործերի, մեր մտքերի, մեր խոսքերի և ընդհանրապես մեր կյանքի մեջ։ Օրինակի համար, եթե ես դու գիտեք Մայր Թերեզան, օրինակ, մեծ օգնություններ, մեծ բարեգործություններ էր արել, և այլն պատկերացնում եք այդ Հնդկաստանում երեխաների, մարդկանց, դիակները, փողոցներում թափած, մեկը չկա, որ դրանց հավաքի տանի, ահավոր մի տեսարան էր, կինը կազմակերպեց, բերեցին, տաղեցին շնորհքով մարդկանց այս բաները, այո, բարի գործություն է, խոսք չկա ասելու, և այսպիսի շատ բաներ անողներ եղել են և շատ բաներ արել են, բայց արդյոք, եթե ես ասելով, որ սա, տես ինչ բարի գործա, վաղը, ես որոշ եմ, վերկանամ, գնամ, ասեմ, ես էլ եմ տենց բան անելու, արդյոք, սա բարի է, բայց արդյոք սա կլինի Աստծո կամքը, այսա շատ կարևոր է, նույն բնույթը ունի, արդյոք սա կլինի գրվածքի համեմատ, արդյոք սա կլինի Աստծո կամքը, ուրեմն, իհարկե այդ բաները լավ են, սակայն պետք է որ ոչ թե ինչ որ ուզում եմ անեմ, բարի է կամ բարի չէ եւ այլն, այլ միշտ աչալուրջ լինեմ, մտածեմ թե արդյոք իսկապես Աստծո կամքն է թե ոչ, ուրեմն անգամ տեսնում եք սովորական ինչ որ բարի բան անել նել պահանջ ունի Աստծո կամքի առաջնորդության։ Հիսուսի բնույթը, որ ոչ մեկ բան չեր անում, առաջ որ հայրը իրեն ցույց տա, ոչ մեկ բան չեր խոսում, առաջ որ հայրը ներշնչի, ընդհանրապես ասում է, անգամ ինձ որ հավատացիք, ինչ չէ որ հավատացիք, հապա իմ հորը, որ ինձ խրկեց, ուրեմն տեսնում եք, միևնույն ժամանակ գործ Հովանու ուրեմն 6-րդ գրքի մեջ ասում է Աստծո գործը, Աստծո գործը նաև, որ հավատակ նրան, որ ինձ ուղարկեց, դուք պատկերացնում եք։ Երբ որ իրենց ասում էր, որ այս կորսված կերակուրի համար մի գործեք, որտեղ դուք հաց կերակ կերակրվեցիք, այդ պատճառով է, որ ինձ հետևում եք, դուք այս կորստյան կերակրի համար մի գործեք, Աստծո համար գոնե, անկեր ասեցին, բա լավ, Աստծո գործը ո՞րն է, բարի գործ էր էլի, կերանքը կշտացան, չէ, Աստծո գործը նա է, որ հավատակ նրան, որ ինձ ուղարկեց, ուրեմն, որ շատ կարևոր է, իմիջալոց սրա մեջ էր, սա ուրիշ թեմա է, բայց ուշադրություն դարձեք, եղբայրներ քույրեր, ձեր սերտողությունների մեջ, անչափ կարևոր է այս նախադասությունը, հավատալ նրան, որ ինձ ուղարկեց, սրա մասին շատ է խոսում մանավանդ իր աղոթքի մեջ, սա մեծ խորհուրդ ունի իր մեջ, հետևաբար, ուրեմն, ուշադրություն դարձրեք, արդյոք Հիսուս իր երկրային կյանքում երբևէ կամ որևէ մի հանգամանքում, որևէ անգամ կարիք ունեցավ ներում խնդրելու իր հորից։ Մեկ բառ ասեր, հայր, ներիր ինձ, չկա, ուղղակի չկա, այդ ինչու չկա, որովհետև ամբողջովին բացարձակապես Աստծո կամքն էր կատարում, բոլորովին իմաստ չուներ այդտեղ ինչ-որ բան խնդրելու, ներում մանավանդ, նա Աստծո կամքը կատարողն էր, ես հետարքիր ես ձևով եմ մոտենում, որպեսզի ավելի կոնտրաստը շատացնեմ,
ուղակի չկա։ Քրիստոս ոչ մեկ անգամ կարիք ունեցավ ներում խնդրելու Աստծուց։ Ինչպես քիչ առաջ ասացի, երբեք տեղի չտվեց մեղքին։ Միշտ հաղթական։ Ինչու՞, որովհետև մեղքի օրենք չկար մեջ։ Սրանով էր տարբեր։ Մեղք չկար մեջը։ Մնացած բոլոր բաներով, փորձություններով, անգամ հնազանդություն սովորեց, անգամ տարապեց, չարչարվեց, ցավաց։ Ոնց որ անցյալ անգամ ասում էի, անգամ ուրախանալ չենք տեսնում, որ գրած մնի, որ Տերը այս ինչ բանից խնդաց, ուրախացավ եւ այլն։ Այո, գոհացավ, մի անգամ գոհացավ, կամ երկու անգամ, երբ որ սիրտը նեղված էր, սիրտը վրդովված էր, իրեն դև էին կոչել, հետո էլ այն գործերը, որ կատարել էր ինչ-ինչ քաղաքների մեջ, չէին հասկացվել, վայ է կարդում այդ քաղաքների վրա, տեսնում եք նրա հոգին, իր սիրտը ինչ վիճակի մեջ էր, մեկ էլ հանկարծ եւ ասում է, գոհացավ, ասեց, հայր, Տեր երկնքի եւ երկրի, գիտուններից, իմաստուններից ծածկեցիր, տղոց հայտնեցիր։ Ինչու՞, որտեղ էր իր գոհության պատճառը, ինչու՞, ասում է, որովհետև այսպես հաճելի եղավ քեզ, վերջ, չկա բացատրություն, ինչու՞ գոհացավ, արդյոք իսկապես շատ գոհացավ, որ իմաստունը չի կարողանում Աստծուն ճանաչել, թե ինչու՞ն էր նրա գոհությունը, ոչ, նրա գոհությունը այն էր, որ հասկանանք թե չհասկանանք, այսպես Աստծուն հաճելի եղավ, այս հաճույքի մեջ էր իր ուրախությունը, եւ կարեւոր են սրանք եղբայրներ քույրեր, քանի որ Հիսուս ասեց, իմ ուրախությունս եմ ձեզ տալիս, տեսնենք իր ուրախությունը ինչ բաների մեջ է, Աստծո հաճելի բաների մեջ է, եւ ուրեմն այս հաղթությունը, ուրեմն հարության կարևորության մասին եմ խոսում, հարությունը, հաղթությունը, եւ այս հաղթությունն է, որ մեզ թույլ է տալիս, որ նա դառնա մեր փոխարինողը։ Տեսեք, ինչ հրաշալի բան է, գիտեք, որ խոսել ենք այդ մասին, որ մենք ոչ թե մեր եսի բարելավումն ենք հետապնդում, Հիսուս չեկա, որպեսի մեր եսը բարելավվի, եթե մեր եսը կարելի լիներ բարելավել, նա ինչի պիտի մեռներ, մեր եսը պիտի մեռնի և փոխարինվի նրանով, այ այս ժամանակ պետք էր, որ ինքը գար և մեռներ և մանավանդ հարություն առներ։ Ուրեմն տեսնում եք հաղթությունը, հարության հաղթությունը ինչ մեծ նշանակություն ունի մեր փոխարեն, իր վրա վերցրեց մեր մեղքերը և կարողացավ դառնալ մեր փոխարինողը կյանքի համար։ Սա հրաշալի մի բան է, որ մեր Տերը արեց, նրա հաղթությունը, ուրեմն, երբ առանց այդ հաղթության, ուզում էի ասել, հնարավոր չէր, հնարավոր չէր, որ տեղի ունենար այն փրկությունը, ինչի մասին, որ մենք դարձել ենք հավատացյալ, ինչին որ հավատում ենք, ինքը մեռելներից հարություն առավ, քանի որ մանավանդ հնարավոր էլ չէր, որ նա բռնվեր այդ մահվան կապանքներով, պատկերացնու եք ինչ տեսակներ, որքան էր նույնացած Աստծո խոսքի հետ, Աստծո հետ, որ հնարավոր էլ չէր, որ նա մահվան կապանքներով բռնվեր, մահը մեղքի վարձքն է, մեղքի վարձքն է մահը, իսկ նա երբեք մեղք չգործեց, նա մեռավ մեր մեղքերի համար, մեր մեղքերի համար, սա շատ կարևոր է, իր մեղքերի համար չէ, որ մեռավ, նա հնարավոր չէր, որ ուրեմն նա մահով մեռներ իր մեղքերի համար, ոչ, նա մեռավ մեր մեղքերի համար, և սա շատ կարևոր է, որ մենք
անշուշտ գիտենք, բոլոր հավատացյալներն էլ ասում են, որ նա մեր ամեն, բայց շեշտենք, բայց կենտրոն դարձնենք սա, երբեք մեր մտքից, սրտից, ինչ-որ ուրիշ ռուսաբանություններով միշտեր շատ կարևոր բաները մնան երկրորդական, դրա համար կրկնությունը լավ է, կրկնենք և նորից վերհիշենք միգուցե այս տեսանկյունից, որ ավելի ուրեմն մեզ համար օգտակար լինի։ Ուրեմն ես կցանկանայի կարդալ նաև գործկարակելոցի մեջ մի համար, ուրեմն գործկարակելոց երկրորդ գլուխ 24 համարն է, որ ասում է հետևյալը. «Որին Աստված հարություն տվավ մահի ցավերը լուծելով, որովհետև կարելի չէր, որ նա բռնվի նրանից»։ Ինչ որ քիչ ասած, ասացինք, հնարավոր չէր, որ նա մահի կապանքներով բռնվեր։ Ուրեմն, մի քիչ խոսենք, թե եթե Հիսուս հարություն չառներ, ինչ կլիներ։ Հետևյալ հարցն է, հետարքիր, ենթադրենք հարություն չառներ, գնար, իր կյանքը տար, մահանար, մեռներ խաչի վրա, թաղվեր և հարություն չառներ, արդյոք ինչ պիտի լիներ։ Աստծո խոսքը մեզ ասում է, որ եթե այդպես լիներ, մենք չէինք արդարանա, արդարացում տեղի չէր ունենա, նա կմնար գերեզմանում, եթե մնար գերեզմանում, կլիներ իր սեփական մեղքի պատճառով։ Բայց ինքը մեղք չուներ, տեսնում եք, հնարավոր չէր, որ նա մեղքի վարձ որպես մահը իրեն պահեր գերեզմանում։ Ուրեմն մի կողմից ես հարցադրումը տալիս է, բայց մի ուղ կողմից, մյուս կողմից անհետետություն է դառնում իր պարագային։ Ուրեմն այստեղ էլ հստակ է, որ անշուշտ ինքը թաղվեց և չմնաց գերեզմանում, որովհետև ինքը ոչ թե իր մեղքերի համար էր մեռել որպես մեղքի վարձք, մեռներ ու մնար, ոչ, ինքը դրա համար չէր մեռել, ինքը մեռել էր իմ և ձեր մեղքերի համար, իմ և ձեր մեղքերի համար, այդ պատճառով է, որ գերեզմանում հնարավոր չէր, որ մնար, շատ կարևոր մի հանգամանք, հետո եթե ասում է, երբեք չէինք արդարանա, ինչպես ասացի, առանց հարության, անգամ եթե հավատք էլ ունենայինք նրա խաչելության, մահվան, թաղման, այդ հավատքը կլներ ունայն, ունայն, փուչ, ոչ մի բանի չէր ծառայի, մեր հավատքը, ուրեմն Աստծո խոսքը մեզ ասում է, որ եթե միայն ինքը խաչվեր ու վերջանար, հավատք ունայն կլներ, ոչ մի բանի չէր ծառայի, տեսնում եք, հետևաբար, գիտենք, որ մահը, ոնց որ քիչ առաջ ասացինք, Երևան եկավ մեղքի պատճառով, ի սկզբանե, մահը մեղքի պատճառով մեջտեղ եկավ, և կարդանք, ուրեմն եղբայրը սպասում է, բայց ես եմ կարդում միր, ոչինչ, ուրեմն Հռոմայեցիս 5-րդ գլուխ 12 համարը կարդանք, շատ չեն համարները, դրա համար չեմ ուզում ծանրաբեռնել մեր եղբայրը, ուրեմն Հռոմայեցիս 5-րդ գլուխ 12 համարը, տեսեք ինչ է ասում, «Սրա համար, ինչպես մեկ մարդի ձեռքովը մեղքը մտավ աշխարը, և այն մեղքովն էլ մահը», ուրեմն տեսնում եք, ուրեմն մահը մտավ աշխարը, այն մեղքովն էլ մահը մտավ, և այնպես մահը ամեն մարդկանց վրա տարածվեցավ, ըստ որում ամենքը մեղանչեցին։ Այս է ուրեմն պատճառը մահվան։ Եվ նաև Հռոմայեցիս 6:23-ը մեզ համար բավական հայտնի, ինձ թվում է, տեղ է, կարդալու խոսք է, ուրեմն ասելու, որ «Որովհետև մեղքի վարձքը մահն է, բայց Աստծո շնորհքը հավիտենական կյանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի
ձերքով։ Տեսնում եք, որ հնարավոր չէր, որ մահով միայն խաչով վերջանար, ու մենք էլ միայն խաչին հավատայինք, և այսպես վերջանար։ Եվ այս հարությունը, Քրիստոսի հարությունը, իր կարևորությունը ինչու՞ն է, որ այս հարությունը նշանակում է, որ Հիսուսի մահը բավարար էր մեզ հաշտեցնելու Աստծո հետ, բավարար էր, նրա հարությունը այս է նշանակում, հարությունը բավարար չափով տալիս է այդ կարողությունը մեզ հաշտեցնելու Աստծո հետ։ Կարդանք մի տեղ 2-րդ Կորինթացիս, Փաստելուսա, 2-րդ Կորինթացիս, ուրեմն 5:19, մեզ ասում է, որովհետև Աստված էր Քրիստոսումը, որ աշխարհը հաշտեցրեց իրեն հետ, և նրանց հանցանքները չհամարեց նրանց, և հաշտության խոսքը մեր միջումը դրավ Քրիստոսով։ Հետևաբար, մեր Պողոս Առաքյալի ասածը Ռոմայցիս 4-րդ գլխի մեջ 25 համարը ասում է, որ մատնվեցավ մեր հանցանքների համար և հարություն առավ մեզ արդարացնելու համար։ Ուրեմն, մեռավ, մատնվեցավ, այսինքն, մեր հանցանքների համար, այսինքն մեր մեղքերի համար, և հարություն առավ մեզ արդարացնելու համար։ Ավասիք, հրաշալի մի գործ մեղքերի համար մեռնում է, իր վրա վերցնելով մեր մեղքերը, իսկ հարություն է առնում մեզ բոլորովին արդարացնելու համար։ Հստակ մեր Աստծո խոսքը, առաքյալը մեզ այս մասին ուրեմն ասում է. Եթե հարություն չառներ ուրեմն, մենք չէինք ունենա արդարացում։ Արդարացում չէր լինի։ Սա է ուրեմն նաև հարության կարևորությունը։ Ուրեմն խաչը և դատարկ գերեզմանը չեն կարող իրարից անջատ լինել։ Չեն կարող։ Մահը և հարությունը ամբաժան են։ Ինչպես շատ բաներ կան ամբաժան, ես ժամանակին ասում էի այդ մասին։ Սա էլ է ամբաժան, որովհետև մեղքն է քաղվում և արդարացվում է այդ մեղքերից։ Հրաշալի մի բան է, որը մեր Տերը մեզ համար ուրեմն արել է։ Նաև, եթե ուրեմն իր հաղթությունը դառնում է մեր հաղթությունը վերջին աշվով, դեպ մենք էլ ենք հաղթում այդ նույն հաղթությամբ, որին ասում ենք հարության, զորության և այլն, ուրեմն Աստծո խոսքը մեզ ասում է առավել, երկրորդ մի ավելի լուրջ կարևորություն հարության, ասում է, որ Հիսուս Քրիստոսի հարության զորությամբ մենք նույնպես հարություն ենք առել նոր կյանքի համար։ Ուրեմն, ոչ միայն ուրեմն հարության զորությունը մեզ արդարացնում է, հապա նաև մենք էլ ենք հարություն առնում իրեն հետ։ Սա էլ այդ աշկիր բան է, մի քիչ խոսենք այս մասին։ Ուրեմն, և խոսքը հիմա նրա մասին չէ, գալիք հարության, անայել կա, բայց նրան հետո կգանք, նա էլ թող երրորդը լինի, բայց խոսքը վերաբերում է մեր նոր կյանք ունենալու մասին։ Սա էլ է հարություն, և կտեսնենք, որ սա էլ իսկապես Աստծո խոսքի համաձայն է։ Ներկա պահին, հիմա, իրական է այս հարության զորությունը, և այն փաստը, այն իրականությունը, որ գոյություն ունի Քրիստոսի և հավատացյալի միության մեջ, այս նույն հարության զորությամբ է, Քրիստոսի և հավատացյալի մեջ ուրեմն միություն կա,
այս Քրիստոսի եւ հավատացյալի մեջ միությունը նույնն է, ինչպես հոր եւ որդու միությունը։ Հիսուսը այս նմանություններն է մեր առջև դրել, ինչպես հայրը եւ որդին մեկ են, այնպես էլ մենք եւ Քրիստոս մեկ ենք։ Ռոմայից, կարդանք Ռոմայից թղթի ուրեմն 6-րդ գլխից, տեսեք ինչ է ասում, 4-րդից 11-ը, մի քիչ երկար ընթերցենք, ասում է, մկրտությունով նրա հետ թաղվեցանք մահի մեջ, որ ինչպես Քրիստոսը հոր փառքով մեռերների միջից հարություն առավ, այնպես էլ մենք էլ կյանքի նորոգության մեջ ման գանք։ Ինչ է այս կյանքի նորոգությունը, սիրելիներ, կյանքի նորոգության մեջ ման գանք, եթե ոչ այս հարուցյալ զորության Քրիստոսի եւ հավատացյալի միացումն է, կյանքի նորոգության մեջ ման գանք։ Շարունակենք, որովհետեւ եթե նրա մահի նմանությունով նրա հետ տնկվեցանք, ապա նրա հարությանն էլ նման կլինենք, նրա հարությանը նման կլինենք։ Այս գիտենալով, որ մեր հին մարդը նրա հետ խաչվեցավ, որ մեղքի մարմինը խափանվի, որ այլևս չծառայենք մեղքին, որովհետև նա, որ մեռնում է, արդարացած է մեղքիցը, եւ եթե Քրիստոսի հետ մեռանք, հավատում ենք, որ նրա հետ էլ կապրենք, գիտենալով, որ Քրիստոսը մեռելների միջից հարություն առած լինելով, այլևս չի մեռնում, եւ մահը նրա վրա այլևս չի տիրում, որովհետեւ այն, որ մեռավ մեղքին մեկ անգամ մեռավ, եւ այն, որ կենթանի է Աստծուն, կենթանի է։ Նույնպես էլ դուք ձեր անձերը մեղքին մեռած համարեցեք, եւ Աստծուն կենթանի մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ավարտիկ մի ամփոփ բացադրություն, ինչ որ քիչ առաջ մենք փորձեցինք ասել։ Միևնույն ժամանակ ուզեմ պնդել, մյուս կողմից հաստատել Եփեսացի թղթի մեջ 2-րդ գլուխ 4-ից 6 համարներով, որ ասում է, բայց Աստված, որ մեծ է ողորմությամբ, իր շատ սիրո համար, որ սիրեց մեզ, Եվ որ մեռած էինք հանցանքներում, մեզ կենթանի արավ, Քրիստոսի հետ շնորհքով եք փրկված։ Նրա հետ մեզ հարուց եւ նրա հետ երկնավորներումը նստեցրեց Քրիստոս Հիսուսում։ Մեզ ինչ արեց? Հարուց։ Խոսքը այս հարության մյուս կարևորության մասին է, որ նոր նորոգությամբ կյանքի մեջ քայլողի բնությունն է, որ Քրիստոսի մեջ, նկատի առեք, միշտ Քրիստոսի մեջ երկնքում նստած, այնպես չի, որ Քրիստոսից դուրս մենք գնանք երկնքում նստենք, այդպիսի բան չկա, չի էլ կարող լինել, Քրիստոսի մեջ է, միշտ Քրիստոսի մեջ, շատ կարևոր է սա, որովհետև նրանով է եւ նրա համար ամեն բան, առանց նրա ոչինչ չի։ Եվ հարությունը այստեղ ցույց է տալիս, որ իսկապես մեր հանցանքների մեղքի գինը վճարված է։ Հարությունը ապացույց է, որ այդ գինը վճարված է, որպեսզի մենք այդ հարության հավատքով լեցված վստահ լինենք մեղքերի, ուրեմն, վճարված լինելու վերաբերյալ։ Եվ դա է մեզ միջանոց թույլ տալիս, որ կյանքի նորոգության մեջ քայլենք։ Այն վստահությունը, որ նրա հարությունը ապացույցն է մեղքի գինը վճարված լինելու։ Եթե հարություն չառներ, ապացույցը չէր լինի, վստահություն էր չէր լինի, այդ հավատքն է տալիս վստահություն, բայց հավատքը ունայն կլիներ այդ ժամանակ։ Մենք պետք է հավատանք իհարկե, որ մեղքի վրա եղած ամբողջական եւ վերջնական հաղթանակը Հիսուս Քրիստոսի հարության շնորհիվ է, նրա հարության շնորհիվ է, այլ կերպ հնարավոր չի։ Բայց երբեմն ինչու չենք կարողանում այսպես հավատալ։ Պիտի խոստովանենք, որ երբեմն ոնց որ թե մի բան պակաս լինի, ոնց որ թե մի բան խանգարի, ոնց որ թե մի բան այնպես չէ։ Ես կարող եմ ասել, որ գիտեք ինչու, որովհետև մենք շատ հաճախ մեր վիճակին ենք նայում, մենք մեզ ենք նայում,
որովհետև մեզ նայելը, մեր եսին նայելը, նրանով առաջնորդվելը շատ բնական է մեզ համար, շատ ընտանի, դրա մեջ ենք ծնվել, դրա մեջ ենք մեծացել, մեր մեղավոր բնույթի հետ, պատկերացնու՞մ եք, այո, մեր մեղավոր բնույթը մեզ համար օտար չի, ընտանի է, հարազատ է, կարող եմ ասել անգամ, այսպես այդ հարազատությունով ապրում ենք միջև, որ այդ հարության զորությունը իսկապես լույս տա մեր մեջ, որ տեսնենք, թե չէ, իսկապես սա չի կարող մեզ համար հարազատ լինել։ Բնականը հարազատ է, բայց գեր բնականը հիմա պետք է դառնա հարազատ, ինքը մեր մեջ, սա հրաշալի մի բան է։ Ուրեմն, ինչու չեն կարողանում այսպես հավալալ, իսկապես վերջնական, ամփոփ, ամբողջական հավատալ, մոռանում ենք, որ մենք մեռած ենք, և մեր հին եսը, այդ եսին մեռնում ենք, մոռանում ենք ասելով, ոչ թե միայն մտքի մոռացությունը, այլ դեռ հարազատ չի, օտար է, մեր եսին մեռնելու այդ խնդիրը, մեզ համար վերջնական չի դարձել հաստատուն մի բան, բայց գիտեք, որ մենք ունենք նոր կյանք հարության զորությամբ, նոր կյանք մեր մեջ, որ նորից նույնքան իրական է, որքա որ այդ եսի գոյությունը, այդ հին, որ պետք է մեռած համարվի, որ Քրիստոսի հետ խաչը պետք է ելնի, մի քիչ հետո դրան կգանք մենք, իրական է, և նոր կյանքն էլ իրական է, հարությունն էլ իրական է մեր մեջ, Սուրբ Հոգով և կամ Քրիստոսի Հոգով, Հիսուսի Հոգով, ինչպես կուզեք, ուրեմն այս նույն Հոգով նոր կյանքը ներկայ է մեր մեջ, Գաղատացի 5:20-ը շատ հայտնի համար, որը անշուշտ կարիք ունենք Տերոջ օգնության, հայտնության, որպեսի մեզ լրիվ բացահայտվի, և հայտնի ուրեմն ներողություն Գաղաթացիս 2:20 մեզ ասում է, և կենդանի եմ ես, կենդանի եմ, ոչ թե այլևս ես, կենդանի եմ, ոչ թե այլևս ես, այլ Քրիստոս է կենդանի ինձանում, և ինչ որ հիմա կենդանի եմ մարմնով, Աստծո որդու հավատքով դեմ կենդանի, ուշադրություն դարձրեք, ոչ թե Աստծո վրա ունեցած հավատքով, այսպես չի ասում, Աստծո որդու հավատքով, շատ կարևոր է, որ ինձ սիրեց և իր անձը ինձ համար մատնեց, Հավասիկ, ինչ է նշնակում այդ հարության, զորության, արդարացման և այդ նույն հարությունը մեր մեջ նոր կյանք մեջտեղ բերելու, նորոգված կյանքի մեջ քայլելու սկզբունքն է առաջանում, և նայեք, այստեղ չի ասում, ոչ թե ես ինչ-որ վարդապետություն եմ ընդունել, ինչ-որ ծիսակատարություններ եմ անում, ինչ-որ այլև այլ բաներին եմ հավատացել, ոչ, ասում է, ես խաչվել եմ Քրիստոսի հետ, այստեղ ուրիշ բաներ չի խոսում, տեսնում եք, խաչվել եմ Քրիստոսի հետ, եսի դիրքն է Քրիստոսի մեջ, և ինչ եմ անում, բայց հիմա որ մարմունը, Աստծո որդու հավատքովն եմ ապրում, գիտեք ինչ, նորից վերադառնամ նույն բանին, Աստծո որդու հավատքը այս նույն խոսքից դուրս չի գալիս, նույն խոսքով ենք ապրում, ինչպես որ գրված է, ես պարզապես հիշեցնեմ, թե սկզբից ինչ ասացի, գիտեք, նա ամեն բան արել է, մեր Տերը, ամեն բան արել է, և մեզ ասում է,
այս ինչ որ ամեն բան արել եմ, դու պարզապես ինձ հետևիր, դու մի գդա ինչ որ բաներ, ինձ հետևիր, հետևող եղիր ինձ, եւ այդ ամեն բաները կսկսի քո միջոցով իրականանալ, ուրեմն շատ կարևոր է այս մեր հասկացողությունը, թե ինչպես է ասում, որ անձը ուրանաս, խաչը դառնես եւ նրա հետևից գնա, ուրեմն ենավորում է ինձ հետևել, այո, թող իր անձը, իր եսը, այդ եսը ուրանա, խաչի դիրքը բռնի, այնտեղ խաչից չիջնի եւ հնարավոր կլինի ինձ հետևել, ուրեմն աստծո գործը ինչ է, նրան հավատալն է, քիչ առաջ ասած, հավատալ Հիսուսին, այն Հիսուսին, որ հայրը ուղարկեց, Հովանես 6:29-ը ասում է այդ մասին, ուրեմն հարուցյալ Քրիստոսի հոգին, այլ կերպ ասած Սուրբ Հոգին, մեր մեջ սկսում է մեզ, այսպես ասած, դարձնել այն հաղթությունը, որ հարուցյալ զորության հաղթությունն է, որ նախքան դանա կատարեց խաչի վրա, այս հաղթությունը հենց այդ հարուցյալ զորության մեջ է, որ առաքյալը մեծ փափակ ուներ այդ հարուցյալ զորությունը ճանաչելու, իմանալու, ճանաչելու նրան, նրա հարուցյալ զորությունը, չարչարանքներին մասնակից դինելը, նրա մահվան կերպարանակից դինելով, որպեսի ասում եմ մերելների հարությանը հասնեմ եւ հետո շարունակության մեջ տեսնում ենք, որ սա գործընթաց է, սա ընթացք կատարել է, որովհետեւ չեմ ասում, թե հասել եմ կամ կատարյալ եմ, այլ հիները թողած նկարտում եմ այդ մեր ուրեմն նշանակետին եւ նորից է գրկնում, ասում եմ եղբայրներ, չեմ ասում, որ կատարյալ եմ, ոչ, չեմ ասում, գործընթաց է սկսվել, վերջում ասեց Տիմոթեոսին գտտի մեջ, ասում է բարի պատերազմը պատերազմեցի, այլևս ընթացքը կատարեցի, հավատքն էլ պահեցի, ո՞ր հավատքը, Աստծո որդու հավատքը, այն հավատքը, որ այստեղ ինքը ասում է, որ ես այլևս մարմնով այդ հավատքով եմ ապրում, ուրիշ անելիք չունեմ, շատ հետաքրքիր է սա, իհարկե խորունգ է, բայց Աստված իր հոգով կհասկացնի ամեն մեկիս, եւ այսպես ուզում եմ ասել, որ օրինակի համար այստեղ բնության, մեր մարդկային բնության փոփոխություն է տեղի ունենում, տեսակ է փոխվում, բնույթ է փոխվում, եսի մահդա է, եւ սա հարուցյալ սորությունով է, իր հոգին մեր մեջ նոր բնույթ է առաջացնում, եւ գիտեք ինչ, այստեղ է գաղտնիկը, որ մենք ոչ թե սկսում ենք ստիպել մենք մեզ, ստիպել ինչ որ բաներ անել, որպեսի ինչ որ բան փոխենք մեր բնության մեջ, այլ ոչ, մեր բնությունը դառնում է իր բնությունը, երբեք ոչխարը ինք իրան չի ստիպում, որ բուրդ ունենա, ինքը չի էլ մտածում այդ մասին, իր տեսակը դա է, նա բուրդ է բերում, կամ վերցու խնձորենին, կարծում եք խնձորենին ջանք է թափում եւ սենց կպած ինչ-որ կամք է ի գործ դնում, ինքզինք ստիպելով, որպեսի խնձոր ունենա, ոչ, ինքը խնձորենի է, բնականաբար խնձոր է իր պտուղը, ուրեմն նոր արարածը, տեսակ է, նոր արարածը ունի իր բնույթը, եւ այդ բնույթը ունի իր տեսակի կյանք, ես սրա վրա եմ ուզում շեշտել, եւ սա մենք ձեռք ենք բերում Տեր Հիսուսի հարուցյալ սորությամբ, այլ կերպ հնարավոր չի, ինքը մեր մեջ, իսկ գործընթացը նրան նմանվելով է, գործընթացը նրան նմանվել է այսի վիճակից դիրք, բայց բուն նորը, ինչ միշտ որ ասում է, նոր պատվիրան, նոր բան, ուրեմն նորը պիտի խմեմ, նոր ուխտ, եւ վերջապես այդ նորը, գիտեք ինչ խորունկություն ունի այդ նորը իր մեջ,
հսկանչելի բան է եւ այդ նորն է այդ նորն է որ մեր բնույթն է դառնում Տերոջ շնորհքով այս է պատճառը որ ուրեմն քրիստոնյան երբեք չի ստիպում իրեն որ Քրիստոսին նմանվի հնարավոր չի որտեւ եթե դու քեզ ուզում ես ստիպել քո եսն ես գործածում ընդդեղ այդ եսը գալիս է ասում է վայ ինչ լավ է ես խաչիցի չա ուրեմն ես ողջ եմ եկեք եւ նա երբեք չի ուզում մեռնի պատրաստ է անգամ այս տեսակ բաներ անելու այո ստիպվի ստիպենք մեզ վա Քրիստոսին նմանվենք իհարկե եւ այլն բայց զգուշ որովհետեւ ինքը չի ուզում պարզապես մեռնի ինքը չի ուզում Քրիստոսի հետ խաչվի Եվ թույլ տա, որպեսզի այս մարմնով մենք Տերոջ հավատքով ապրենք, որի մեջ ամեն գաղտնիքները, ամեն գերբնականները։ Ուրեմն այս տեսակ եսը այս տեսակ բաներ է անում, ուզում է ուրեմն ստիպել նմանվել Քրիստոսի, այդպիսի բան գոյություն չունի։ Սուրբ Հոգու պտուղը մենք մեզ ստիպելով չէ, որ ձեռք ենք բերում։ Եվ որ այդ Սուրբ Հոգին կա, ինքը ունի պտուղ։ Եվ այդ պտուղը մեր մեջ դառնում է մեր նոր բնույթը։ Այստեղ է խնդիրը, որ մենք ուղղակի խոնարհաբար եւ շնորհակալությամբ Աստծո հետեւորդներ պետք է լինենք մեր անձը մի կողմ դնելով ուրանալով։ Ուրեմն հարության զորությունը այստեղ է։ Տեսնում եք հարության կարևորությունը ինչքան մեծ է, առանց որի ոչինչ հնարավոր չի, պաստորեն։ Հարության զորությունը շատ կարևոր է։ Եվ մեր անձը փրկված է։ Այս պտուղը, այս բնույթը, որ մեր մեջ է, մեր անձը փրկված է։ Այստեղ է այդ փրկությունը։ Հիմա ինչ է լինում Սուրբ Հոգու պտուղը։ Աճում է։ Նայել է աճում։ Իհարկե պետք է աճի։ Աճում է մեր միջոցով։ Մեր կյանքի մեջ արտաքնապես ուրեմն դուրս է գալիս ի՞նչ արմատը արմատացած է Քրիստոսի մեջ իսկ պտուղը հոգու արտահայտվում է մեր կյանքի մեջ սրան ասում ենք քրիստոնյա Քրիստոսի նման քրիստոնյա նշանակում է Քրիստոսի նման ուրիշ բան չի նշանակում Հիմա կան ուրիշ մի կարևորության հարության։ Եվ այդ երրորդ, եթե կարելի է ասել, նրա հարությունը երաշխավորում է մեր ապագա հարությունը։ Հիմա խոսանք ուրեմն այս հարության մասին, որ պետք է գա։ Ուզում եմ կարդալ առաջի Կորինթացիս առաջի Կորինթացիս 15 22 23 համարներ Քանզի ինչպես Ադամով ամենը մեռնում են այնպես էլ Քրիստոսով ամենը կենթանանում են եւ ամեն մեկը իր կարգումը առաջի պտուղը Քրիստոսը եւ հետո Քրիստոսինները նրա գալու ժամանակում Տեսնում եք ինչի մասին է խոսում Հիշեցնում է ինչպես Ադամով ամենը մեռնում են այնպես էլ Քրիստոսով ամենը կենթանանում են Ամեն մեկը իր կարգումը առաջի պտուղը Քրիստոսը հարություն առավ Եվ հետո Քրիստոսինները նրա գալու ժամանակում։ Ահավասիկ ինչ է նշանակում, ուրեմն Տերոջ Գալստյան, մենք այո, մենք սպասում ենք Տերոջ Գալստյան։ Որտեվ ինչու, որտեվ Աստծո խոսքն է ասում, գրքերի համեմատ։ Այլ կերպ չենք ուզում մտածել։ Ուրիշ լուսաբանություններ չենք կարող ընդունել, որոնք չեն ապահովում Աստծո խոսք լինելը
ինչպես քիչ առաջ ասած։ Մենք սկսում ենք որոշ բաներ լուսաբանել, կարծելով թե ավելի լավացնում ենք էլի ըմբռնողականությունը, հասկացողությունը, բերեք մի քիչ լավացնենք։ Բայց չենք նկատում, որ ավելացնում ենք կամ պակասացնում ենք եւ հեռանում ենք այն սկզբունքից, որ սկզբից կարդացինք Պողոս Առաքյալի ասածը, նա մեռավ մեր մեղքերի համար գրքերի համեմատ եւ հարություն առավ գրքերի համեմատ։ Հետևաբար թե մեռնելու մեղքերի քավության վերաբերյալ բոլոր մանրամասնությունները եւ նաեւ հարության վերաբերյալ բոլոր մասնամասնությունները գրքերի համեմատ պետք է լինեն։ Զգուշանանք որոշ լուսաբանություններից, որոնք մեզ ավելի տանում են խավար վիճակ փակուղի, ինչպես ասացի, եւ առաջ են բերում նոր ավետարան կամ նոր Քրիստոսներ։ Պարզապես զգուշ լինենք։ Ուրեմն, ինչպես կարդացինք, սկզբից Քրիստոս, հետո նրանք, ովքեր պատկանում են Քրիստոսին։ Ինչ հրաշալի է։ Առաջին հարությանը նրանց համար, ովքեր պատկանում են իրեն։ Իրեն պատկանողներին է վերաբերում գալիք հարություն։ Երկրորդ Կորինթացի ուրեմն 4:14 ասում է. Գիտենալով, որ Տեր Հիսուսին հարուցանողը մեզ էլ Հիսուսի հետ կհարուցանե։ Ինչ ասա։ Որ Տեր Հիսուսին հարուցանողը մեզ էլ Հիսուսի հետ կհարուցանե եւ ձեզ հետ իր առաջին կկանգնեցնե։ Ում է իր առաջին կանգնեցնելու մեր Տերը։ Իր մարմինը, իր հարսը, իր եկեղեցին, ամբից, անարատ կկանգնեցնի, եւ այս գործ ընթացը ինքը անում է եւ հաջողում է եւ կկանգնեցնի անպայման։ Ես ասում եմ, եթե այսօր ամբողջ եկեղեցական համակարգում մենք չենք կարողանում տեսնել այդ Քրիստոսի եկեղեցին, բայց երբ որ ինքը գա, անպայման այդ եկեղեցին կառուցված կլինի։ Ինքն է կառուցողը եւ ինքը հաջողում է, չկարծեք թե չի հաջողի։ Եվ մեզնից էլ ոչ մի բան կախված չի։ Մենք ենք իրենից կախված։ Այսպես է ճշմարտությունը։ Ուրեմն, նաեւ կարդանք Ռոմայեցիս 8:11, մեզ ասում է. Եվ եթե Հիսուսին մեռելներից հարուցանողի հոգին ձեզանում բնակված է, ապա Քրիստոսին մեռելներից հարուցանողը ձեր մահկանացու մարմիններն էլ կկենթանացնե իր հոգովը, որ ձեզանում բնակված է։ Ինչը կկենթանացնե? Մահկանացու մարմինները։ Երկրորդ գալուստի խորհուրդն է այստեղ։ Ուրեմն, նաև ուզում եմ կարդալ Հովանու 6-րդ գլուխ, Հովանու 6-րդ գլուխ 40, 44 եւ 54 համարները։ Հովանու 6:40, ուրեմն, եւ սա է ինձ ուղարկողի կամքը, որ ամեն ով տեսնե որդուն եւ հավատա նրան, հավիտենական կյանք ունենա, եւ ես հետին օրումը կհարուցանեմ նրան։ Այս գլխի մեջ 3 անգամ նույն բանը ասում է։ Եթե մեր Տերը 3 անգամ նույն բանը կրկնում է, դա նշանակում է, ուզում է, որ լավ մտնի մեր մեջ։ 44 համար։ Ոչ ով կարող չէ ինձ մոտ գալ, եթե հայրը, որ ինձ ուղարկեց, չքաշե նրան, եւ ես հետին օրումը կհարուցանեմ նրան։ 2 անգամ ասեց։ 54 խոսքը։ Հիսուսն էլ նրանց ասաց.
Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե մարդի որդու մարմինը չուտեք եւ նրա արյունը չխմեք, կյանք չեք ունենա ձեր անձերումը. Իմ մարմինը ուտողը եւ իմ արյունը խմողը հավիտենական կյանք ունի եւ ես հետին օրումը կհարուցանեմ նրան. Սիրելի եղբայրներ, քուրեր, ես հասկանում եմ նրանց, ովքեր որ այլևս հոգնել են սպասելուց, բայց ես խորհուրդ եմ տալիս ձեզ չհոգնել, իմանալով, որ Աստծո ժամանակները ձեր ժամանակները չեն, երբեք, ընդհակառակ, ես ձեզ քաջալերում եմ այսօր վերականգնել, վերահարուցանել մեր Տերոջ Հիսուս Քրիստոսի հարության այս վերջնական գործոնը, որն է իր գալուստը, եւ մենք սպասում ենք այդ գալուստին։ Իզուր չի, որ Հիսուսը 3 անգամ կրկնում է այստեղ, որպեսզի մենք երապատիկ անգամ մեր ականջներով լսենք. Այո, մենք սպասում ենք այս 3 անգամ ասացներին։ Ուզում եմ կարդալ Ֆիլիպեցիս 3. Արդեն այդ մասին խոսեցինք, բայց կարդանք, որտեղ Տերոջ խոսքը կարդալը ավելի լավ է։ Ֆիլիպեցիս 3:20-21. Բայց մեր քաղաքականությունը երկնքումն է, որ այնտեղից սպասում ենք Փրկչին, Տեր Հիսուս Քրիստոսին, որ կնորոք է մեր խոնար մարմինը, որ իր փառավոր մարմնին կերպարանակից լինի, այն զորությունով, որ կարող է ամեն բան հնազանդեցնել իրեն։ Սրանից ավելի հստակ խոսք հնարավոր չի ունենալ, եւ մենք էլ հավատում ենք խոսքին համեմատ։ Ուրիշ լուսաբանություններին չենք հավատում, միայն խոսքի համեմատ։ Եվ մենք աշխարում ենք, ասեց Հիսուս, բայց աշխարից չենք։ Սա շատ կարևոր է։ Այստեղ մենք խոսեցինք, որ բայց մեր քաղաքականությունը երկնքումն է։ Այո, թեև մենք մեր վիճակով աշխարում ենք եւ այս մարմնի մեջ, բայց մեր քաղաքականությունը, գիտեք ինչ, բնօրինակ խոսքը իր մեջ պարունակում է, մենք ուրիշ լեզվով ասում ենք բուրժուազիա, բուրժուա, այսինքն քաղաքացի, բայց բուրժուան իր մեջ ունի մի բնույթ, այսինքն ինքը իծնե այդտեղից է, ինքը ոչ թե մեր նման ինչ-որ գնում է միտեղ քաղաքացիություն է ընդունում, ոչ, ինքը իծնե այդ քաղաքից է, իծնե երկնքից է, եւ այդ քաղաքացիությունն էլ բնականաբար ունի։ Սա է խնդիրը, որ մեծ խորունկություն է պարունակում իր մեջ, ասելով, բայց մեր քաղաքականությունը երկնքում է, որ այնտեղից սպասում ենք Փրկչին, Տեր Հիսուս Քրիստոսին, եւ նաեւ ուրեմն եզրափակենք հետեւյալ խոսքերով, ես հիշեցնեմ այս 3 կարևորագույն հանգամանքը մեր Տերոջ հարության, այսինքն մեր Տերոջ հարության կարևորությունները, ինչ որն է, մեր այս թանկագին արդարացումը, որ ասում ենք արդարացում հարության զորության պատճառով է, եթե հարություն չունենար, չէինք ունենա արդարացում։ Երկրորդ, ապահովում է մեր նոր հաղթական կյանքը մեր մեջ։ Հարությունն է ապահովում հաղթական կյանք մեր մեջ, եւ իհարկե այն խոստանում է փառավոր հարություն, ինչպես մենք արդեն կարդացինք։ Այս 3 բաները շատ կարևոր են, եթե հարությունը չլիներ, այս 3-ից ոչ մեկը չէր լինի։ Հետևաբար մեր հավատքն էլ անշուշտ կլիներ ունայն։ Ուստի ամենավերջի համարը կարդալով ամփոփենք եւ միասնաբան իսկապես ամեն ասենք, դա ուրեմն հայտնության 5-րդ գլխի 11-ից 13 համարներն են, որ մեզ ասում է հետևյալը.
Եվ տեսա եւ շատ հրեշտակների ձայն լսեցի աթոռի եւ 4 կենթանիների եւ երեցների 4 կողմովը եւ նրանց համարներ բյուրերի բյուրեր եւ հազարների հազարներ որ մեծ ձայնով ասում էին Արժանի է մորթված գառը առնելու եւ զորություն եւ հարստություն եւ իմաստություն եւ կարողություն եւ պատիվ եւ փառք եւ օրդնություն եւ ամենը ստեղծված որ երկնքումն է եւ երկրի վրա եւ երկրի տակ եւ ծովումը եւ նրանք ամենը որ նրա մեջ են լսեցի որ ասում էին աթորի վրա նստողին Եվ գարին լինի օրդնությունը եւ փառքը եւ կարողությունը հավիտյանս հավիտենից եւ 4 կենթանիներն ասում էին ամեն եւ 24 երեսներն ընկան եւ երկրպագություն արին նրան որ կենթանի է հավիտյանս հավիտենից մենք էլ ասում ենք ամեն Թող Տեր օրդնի այս ինքանի խոսքերը իր հարության կարևորությունը մեր սրտերի մեջ վերականգնելու, արթնացնելու եւ ոտքի կանգնեցնելու իր փառքի եւ անվանը համար։ Փոքր աղոթքով ավարտենք։ Մեր երկնավոր հայր, շնորհակալ ենք քեզնից այս հրաշալի գանձ խոսքերի համար, այս մեծ փրկության համար։ Այս հարության զորության համար առանց որի անկարելի է որ մեր հավատքը նշանակություն ունենա ուստի շնորհակալ ենք որ մեր հավատքը ունայն չէ քանզի դու հարություն առար թող քո փառքդ միայն փնտրենք եւ ապրենք միմյան քո փառքիդ համար ամեն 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 Voilà.